32 որոշումն ընդունվել է քվեարկության դրվումազգայնժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանի կողմից ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ Հայաստանի Հանրապետության քրեա կանոնից գրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը Վարման Կարքով Գեղան Մանուկյան համեցեք։ Նախ ասեմ, որ Հայկ Սարգսյանի հետ հերավոր արդեն պայմանավորվել ենք, բանավեճի պատրաստ եմ ցանկացած ֆորմատով։ Ուզում եմ քվեարկությունից առաջ պատգամավորներին հիշեցնել, որ հարակից ձեկուցող Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը այս ամբիոնից հայտարարել է, որ Պաշտպանության նախարարությունը վերապահում ունի դեմ է Հայկ Սարգսյանի առաջարկած օրենքի նախագծի կոնկրետ մի կետի, որը վերաբերում է 27 տարին լրանալուց հետո քաղաքացիություն ստանալու։ Քվեարկությունից առաջ ուղղակի վերջին պարոն Ռուբինյանը հատուկ Արման Սարգսյանին այդ խնդրով հարցել ուղղեց։ Շնորհակալություն։ Քվեարկության դրվումազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանի կողմից ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 61 դեմ 27 ձեռնպահ 6 որոշում ընդունվել է։